Gusan ai cazul ieri care este când ieri cum am văzut esfercheres să nu tăt sai red. U asem vor mici vima gurma ieri căci n-ai ați ieri arten vătun cani vătun ing tare cana. Văt șoap metal. Nori ieri ca ia un ete obțigiti. U mici vima ieri care gurma esfercheres merazata martic ne reamar ieri greț. Կոչվում է Մահապարտներ, որը պետք է կատարեի օպերայի դահլիճում, բայց ցավոք սրտի հիվանդ է այդ օրը։ Հիմա այսօր այստեղ են գտնվում մեր Մահապարտները, Սպարտակ Մաթևոսյան և Մարտին Մաթևոսյան։ Zarina hariurina sun yerku, dajana marer bichat narku, nanjumelur banak naikakan, anrajeshter mi harvats vachrakan, nanjumelur banak naikakan, anrajeshter mi harvats vachrakan, kasmesku marta. Կրվեց խաջարի տասակը մարդի Մարտիրոսյանի, նրան շարքերում կրվեց խաջարի տասակը Սպարտակ Մաթևոսյանի, խուճապարեր եղել թշնամի, էլ չեր դիմանում խաջերի զարգի, արքայոց ազգի Մահապարտների, Հարդներ զորավոր Հայկազյան բասկի, Հարդայոց ազգի Մահապարտներին, Հարդներ զորավոր Հայկազյան բասկի, Հազմեց կում մրդակ Մահապարտների, Կողվեց պատկերը ռազմաճակատի, Նրան շարքերում կրվեց քաջարի, տասակը Մարտին Մարտիրոսյանի, նրան շարքերում կրվեց քաջարի, տասակը Սպարտակ Մաթևոսյանի, մեր ամենակարեց Մահապարտ ընկեր, շնորհիր քեզ նման նվիրյալների, հրկվեց Արցախնում պատիվը հայի, նաև ապագան հայոց աշխարհի, հրկվեց Արցախնում պատիվը հայի, նաև ապագան հայոց աշխարհի, կազմեց կում մատակ Մահապարտների, փոխվեց պատկերը ռազմաճակատի, նրան շարքերում կրվեց քաջարի, տասակը Մարտին Մարտիրոսյանի, նրան շարքերում կրվեց քաջարի, տասակը Սպարտակ Մաթևոսյանի։ Հանրապետության միջազգային անվտանգության ասպետաց ակադեմիայի Ղարաբաղյան պատերազմի վետերան միրթյունը պատվագրով պարգևատրում է Ելենա Աշոտի Նիկողոսյանին։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար։ Şi atât ce le-ai, ce-ai spus?